Մայրենի 4-րդ դասարան, դաս 12. Էդմոնդո դե Ամիչիս, փոքրիկ հայրենասերը, մաս առաջին. Մի անգամ Իսպանիայից դեպի Իտալիա ճանապարհվեց մի շոգենավ, որի վրա կային ֆրանսիացիներ, իտալացիներ, իսպանացիներ. Ուղևորների ամբոխի մեջ կարելի էր նկատել միայնակ վատ հագնված 11-ամյա մի տղայի, որը վայրի գազանիկի նման մի կողմ էր քաշվել և մռայլ նայում էր շուրջ բոլորը։ Զարմանալի չէր, որ նա այդպես մռայլ էր նայում։ 2 տարի առաջ հայրն ու մայրը, ծայրաստիճան աղքատ գյուղացիներ, նրան հանձնել էին թափառաշրջիկ կրկեսի տիրոջը։ Տերը ծեծում ու կիսաքաղց էր պահում տղային, սովորեցնում զանազան աճպարարություններ։ Հետո նրան տարավ Ֆրանսիա և Իսպանիա, որտեղ շարունակում էր ծեծել և կուշտ չկերակրել։ Երբ տեսավ, որ այլևս հնարավոր չէ դիմանալ քաղցին ու ծեծին, քաղաք հասնելուն պես տղան փախավ իրեն ճնշողից և ներկայացավ իտալական դեսպանին օգնություն խնդրելու։ Տղայի պատմությունից ու տեսքից ազդված դեսպանը երեխային նստեցրեց Իտալիա մեկնող շոգենավ և ձեռքը տվեց մի նամակ, ուղված ոստիկանության պետին։ Նա երեխային պետք է հանձներ ծնողներին։ Խեղճ տղան ցնցոտիների մեջ էր։ Նրան մահճակալ հատկացրին ընդհանուր նավասենյակում։ Ուղևորները նրան նայում էին մեծ հետաքրքրությամբ։ Ոմանք փորձում էին հարց ու փորձ անել, բայց նա չէր պատասխանում, կարծես արհամարում ու ատում էր բոլորին։ Զրկանքներն ու ծեծն էին նրան այդպես ընկճված ու տխուր դարձրել։ Ուղևորներից 3-ին հաջողվեց հարկադրել, որ նա խոսի։ Տղան կծկտուր պատմեց իր պատմությունը։ Թեպետ և այդ 3 ճամփորդներն իտալացիներ չէին, բայց հասկացան նրան և մասամբ խղճահարությունից, մասամբ էլ նրանից, որ գինին նրանց տրամադրությունը բարձրացրել էր, տղային մի քանի մետաղադրամ տվեցին։ Նրանք կատակում ու հրահրում էին տղային, որ էլի բաներ պատմի։ Եվ քանի որ այդ ժամանակ նրանց էին մոտեցել ուրիշ ուղևորներ ևս, իրենց առատաձեռն ցույց տալու համար նրանք զրնգոցով նորից սեղանին էին նետում դրամներ, ասելով. «Ահա, վերցրու»։ Տղան վերցնում ու գրպանն էր դնում դրամները, կիսաձայն շնորհակալություն ասելով. Նա շարունակում էր զուսպ մնալ, միայն աչքերն էին պայծառացել ջերմ ժպիտից։ Ապա բարձրացավ իր մահճակալին, վարագույրը քաշեց ու լռեց, միտք էր անում, թե ինչ պետք է անի այդ դրամը։ Ուղագրական բառերն են. ուղևոր, հարց ու փորձ, կծկտուր։ Իմաստախոսություն. օտար երկիրը հայրենիք չի դառնա։ Բառերի գանձատուփ. ցնցոտի, ընկճվել, ազդվել, աճպարարություն բառերը բաց թողնված, որ տեղերում պիտի գրվեն։ Երբ մեկը որևէ դեպքից կամ պատմությունից հուզվում է, ասում են, որ ազդվել է։ Տեսել ես, թե մարդիկ ինչպես են ձեռքերի արագ շարժումներով զանազան ճարպիկ և անհավատալի հնարքներ ցույց տալիս։ Դա աճպարարություն է։ Մաշված, պատառոտված հագուստը ցնցոտի են անվանում։ Երբ որևէ մեկը հոգսերից խեղճացած կամ հուսահատված է, ասում են ընկճված է։ Ընտրիր և դեմ դիմաց գրիր հոմանիշ բառերը. հրահրել, գրգռել, դրդել։ Հարկադրել, ստիպել, պարտադրել։ Թաղծոտ, տխուր, մեծ։ Խոշոր, հսկայական, մռայլ, խոժոր։ Ընդ նախածանցով բառեր կազմիր. նմուշ, ընդհանուր, ընդհանրապես, ընդդիմադիր, ընդդեմ։ Շարունակիր բառերն ընտրելով տեքստում կապույտ գրվածներից։ Ուշադրություն դարձրու բառերին արտասանությանը և գրությանը։ Նմուշ, արհամարել, շնորհակալություն, ճանապարհվել, ռեից հետո հայագրվում, որը թույլ է արտասանվում։ Հագնել, օգնություն։ Լսում ենք «ք», գրում ենք «գ»։ Կեղտոտ, աղքատ, խեղճ, խղճահարություն։ Լսում ենք «ղ», գրում ենք «ղ»։ Բարձրացնել, փորձել։ Լսում ենք «ց», գրում ենք «ձ»։ Կրկեսի տիրոջը բնութագրելու համար հատկանիշ և գործողություն ցույց տվող բառեր գրիր։ Նմուշ, ինչպիսի։ Մարդ, որը ինչ է անում։
Թափառաշրջիկ մարդ է, որը ծեծում և կիսաքաղց է պահում տղային։ Ուղագրական բառերն են. ուղևոր, հարց ու փորձ, կծկտուր։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ։ Որն էր տղայի հայրենիքը, ինչից իմացար։ Տղայի հայրենիքը Իտալիան էր, որովհետև դեսպանը տղային ետ Իտալիա էր ուղարկում։ Ինչ ազգերի ներկայացուցիչներ էին Շոգենավի ուղևորները։ Իտալացիներ, իսպանացիներ և ֆրանսիացիներ։ Նավի վրա տղան ինչու էր մռայլ, որովհետև տխուր էր և չգիտեր իր անելիքները, աղքատ էր, մտածում էր իր ապագայի մասին։ Տղան որ երկրներում էր եղել։ Իսպանիայում, Իտալիայում և Ֆրանսիայում։ Շոգենավ նստելու համար ով օգնեց տղային։ Դեսպանը։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Երբևէ ճամփորդել ես, պատմիր։ Մի պատմություն հորինիր, երբ ես նավապետ էի կամ կախարդական գորգի վրա վերնագրերով։ Էդմոնդո դե Ամիչիս, Փոքրիկ հայրենասերը, Մաս 2։ Ամբողջ 2 տարի նա կուշտ հաց չէր կերել, իսկ այժմ Շոգենավի վրա կարող էր կշտացնող մի կերակուր ուտել։ Հետո, երբ հայրենիքում ափիչներ, կազատվեր ցնցոտիներից ու նոր հագուստ կգներ։ Եվ վերջապես, երբ այդքան փող տաներ տուն, հայրն ու մայրը թերևս այնքան խիստ չէին դիմավորի նրան, որքան եթե դատարկ կրպաններով հայտնվեր։ Ստացած փողը նրա համար մի ամբողջ կարողություն էր։ Մինչ խորհում էր այդ մասին, այն երեք ուղևորները, նավասենյակի ճաշասեղանի շուրջը նստած, շարունակում էին զրուցել։ Նրանք գինի էին խմում ու խոսում իրենց ճամփորդություններից, այն երկրներից, որտեղ եղել էին։ Եվ խոսքից խոսք անցնելով հասան Իտալիային։ Մեկը սկսեց գանգատվել նրա հյուրանոցներից, մյուսը երկաթգծից, իսկ երրորդը… Իսկ հետո բոլորը միասին տաքացան ու սկսեցին հայոյել մնացած ամեն ինչը։ Մեկն ասաց, թե գերադասում է ճամփորդել ուրիշ երկրներում, մյուսը հայտարարեց, թե Իտալիայում հանդիպել է միայն խաբեփաների ու ավազակների։ Երրորդն ավելացրեց, թե իտալացի ծառայողներն անգրագետ են։ Անկիրս ժողովուրդ է, հաստատեց առաջինը։ Կեղտոտ, ավելացրեց երկրորդը։ Գո բացականչեց երրորդը, նա ուզում էր ասել գողեր են, բայց չհասցրեց խոսքն ավարտել։ Մետաղադրամների կարկուտ թափվեց զրուցակիցների գլուխներին և ուսերին։ Զրնգոցով սեղանին դիպչելով դրամները ցած գլորվեցին։ Երեքը զայրացած վեր թռան տեղներից։ Նայեցին վերև և մի բուր մետաղադրամ և մի բուր դրամ ուղիղ երեսներին ստացան։ «Հետ վերցրեք ձեր փողերը», արհամարանքով ասաց տղան, ցած կախվելով վարագույրի հետևից։ «Ես ողորմություն չեմ վերցնում նրանցից, ովքեր վատաբանում են իմ հայրենիքը»։ Ուղագրական բառերն են. իջնել, ճամփորդություն, խաբեփա, արհամարանք։ Իմաստախոսություն. Նետերը խոցում են մարմինը, իսկ չար խոսքերը հոգին։ Բառերի գանձատուփ. կարողություն նշանակում է որևէ բան անելու ուժ, հնարավորություն և հարստություն։ Բառը պատմվածքի մեջ, որ իմաստով է գործածվել։ Ստացած փողը նրա համար մի ամբողջ կարողություն էր։ Գործածվել է հարստություն իմաստով։ Ընտրիր և դեմ դիմաց գրիր հոմանիշ բառերը։ Գանգատվել, դժգոհել, բողոքել, դիպչել, կպչել, զարկվել, վատաբանել, չարախոսել, բամբասել, անարգել, զայրանալ, վարկանալ, ջղայնանալ, ավարտել, վերջացնել։ Փորձիր բացատրել մետաղադրամների կարկուտ և դատարկ գրպանով արտահայտությունները։ Մետաղադրամների կարկուտ տեքստի մեջ գործածվել է այն իմաստով, որ մետաղադրամները երբ ցած թափեց, դրանց ընկնելը նման էր կարկուտի գալուն։ Դատարկ գրպանով, այսինքն գրպանում ոչ մի դրամ չուներ։ Հարցերի և առաջադրանքների արգղիկ. Ինչպես կգնահատես տղայի արարքը։ Իսկ դու ինչպես կվարվեիր, եթե նրա տեղում լինեիր։ Սա դասարանում կքննարկեք միասին։ Տեքստից դուրս գրիր իտալացի տղային բնութագրող 4-5 բառ կամ արտահայտություն։ Տղային ինչպես ես պատկերացնում, նկարագրիր։
Ինչ ես կարծում, հեղինակն ինչպես է վերաբերվում տղային և նրա արարքին։ Տեքստը բաժանիր մասերի և դրանք վերնագրիր։ Գրիր գիծ, գլուխ, երկիր, ժողովուրդ գոյականների, ինչի հարցին պատասխանող ձևերը։ Նմուշ, ձեռագիր, ձեռագրի։ Գիծ, գծի, գլուխ, գլխի, երկիր, երկրի, ժողովուրդ, ժողովրդի։ Պատմությունների և զրույցների զամբյուղ։ Ընկերներիդ հետ քննարկիր դեսպանի և երեք ճանապարհորդների արարքները։ Լսիր ընկերներիդ և հայտնիր քո կարծիքը։ Պատմության համար ուրիշ ավարտ մտածիր։ Լեզվաբանի դասը։ Փոքրիկ հայրենասերը պատմվածքի առաջին մասում տղա բառը տարբեր ձևերով է գործածվել։ Գտիր դրանք և դուրս գրիր։ Տղայի, տղային, տղան։ Գոյականի ձևային փոփոխությունները։ Գոյականները նախադասության մեջ տարբեր ձևափոխությունների են ենթարկվում։ Այսպես, Հայաստանը հայերի հայրենիքն է։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Հայաստանին է կապված իմ սիրտը։ Ես սիրում եմ Հայաստանը։ Հայաստանից աշխարի տարբեր երկրներ հանքային ջուր է արտահանվում։ Հայաստանով է անցել նշանավոր ճանապարհորդի ճամփան։ Հայաստանում ապրում են հայեր, եզդիներ, ռուսներ, ասորիներ, հույներ։ Այդ ձևերից յուրաքանչյուրը տարբեր դեր ունի նախադասության մեջ և տարբեր հարցերի է պատասխանում։